Պարոն Նահապետյան, պատերազմից առաջ որոշակի շրջափուլ ակտիվ շրջանառվում էր Ջեֆրի Էփշտեյնի գործը, նաև այն կոնտեքստում, որ անձամբ Դոնալդ Թրամփը կապ է ունեցել Էփշտեյնի հետ, այցելել է այդ կղզի եւ Թրամփը անգամ ստիպված եղավ նշել, որ այդ մարդուն ընդհանրապես մի անգամ է բան արել, հետո առնչվել։ Եվ տարօրինակ կերպով պատերազմի մեկնարկից ի վեր Էփշտեյնի թեման կորավ, տպավորություն էր, որ դա հատուկ ծառայությունների իրականացված օպերացիա էր, ադմինիստրացիային, առավել կոնկրետ Դոնալդ Թրամփին, առավել խոցելի իրավիճակի մեջ դնելու համար եւ արևմտյան մամուլում բազմաթիվ անգամ գրվել էր, որ դա հենց հնարավոր է լիներ Մոսադի գործողություն, որտեղ մենք գիտենք, որ նմանատիպ ֆայլեր հայթայթելը դա հեշտ գործ չէ եւ առավել եւս հրապարակայնացնելը։ Ինչի եմ նշում, որ կամ հարց եմ հնչեցնում առավել շատ Թրամփն է ենթակա Իսրայելին, թե հակառակը, որովհետեւ եթե կա կոմպրոմատ, ապա Դոնալդ Թրամփը ինչպես պետք է օրինակ դրան դիմադրի, հաշվի առնելով իր քաղաքական ոչ փառունակ վիճակը հիմա։ Ասենք Թրամփը ասում է այդ կոմպրոմատը արհեստական բանականությունն է սարքել։ Ով աստուգելու, որ հանձնաժողովն աստուգելու, դա իրական է, թե իրական չի։ Բայց այնուամենայնիվ, եթե ընդունենք, որ դա կոմպրոմատ էր, ապա գոնե պատերազմից առաջ լայն շրջանառվում էր։ Լավ, եկեք այսպես, դա միայն Մոսադի, եթե Էփշտեյնի մասին ասում եք Մոսադի գործակալ, ձեզ վստահեցնում եմ, չի կարող Բարձրաստիճան տարբեր պաշտոնատար անձինք տարբեր երկրների հայտնվեն այդ կղզում եւ դրա մասին կենտրոնական հետախուզական վարչությունը չիմանա։ Բնականաբար։ Վստահաբար, եւ ավելի շուտ կիմանա, քան Մոսադը։ Այստեղից ես հետեւություն եմ անում, որ այդ տեսանյութերը իդեպ նաև կենտրոնական հետախուզական վարչության ղեկավարի կամ ինչ որ գզրոցում են կամ ինչ որ արխիվներում, օրինակ։ Այսինքն այդ լծակը նաև ունի ԿՀՎ-ն։ Ավելին, օրինակ պատահական է, որ Բենյամին Նետանյահուի նկատմամբ միջազգային հետախուզում է հայտարարվել։ Հայտարարվել է, չէ՞։ Այո։ Ահա։ Ուզում եմ ասել, որ Իսրայելի իհարկե ձերբակալան, այսինքն Իսրայելի ամենակարողությունը բացարձակ առումով դա իրականությունից հեռու է։ Այո, լծակներ կան։ Օրինակ, մամուլի քարտուղարը ազգությամբ հրեուհի է։ Կուշները Փեսան, որը հիմնական բանացողներից Կուշները եւ Փեսան, երկուսն էլ հրեաներ են։ Հասկանալի է, որ այստեղ դերևս հարց է, պահը գալիս է, որ ԱՄՆ-ի նախագահն է օգտագործում հրեական կարևոր գործիքը ԱՄՆ-ի շահերը սպասարկելու համար, մենք միակողմանին ենք, չէ՞ նայում։ Իսկ ով ասում, որ ԱՄՆ-ը չի օգտագործում Իսրայելին իր շահերի համար։ Հարցն էլ հենց Համադրման խնդիր է, երբ որ գալիս է համադրումը արդեն հակադրության, որտեղ ԱՄՆ-ի պետական շահի համար պատկերացեք, եւ դա գիտակցում են բարձրաստիճան զինվորականները, հատուկ ծառայությունների պատասխանատուները, փորձագետները, հա, ուղեղային կենտրոնների ղեկավարները, բոլորը գիտակցում են, որ հիմա եթե Իսրայելը հետամուտ եղավ այն քաղաքականությունը շարունակելու, ինչ որ մինչ այդ շարունակում էր, դա ուղղակիորեն արդեն հարվածում է ԱՄՆ շահերին, ներառյալ նաև հանրապետական կուսակցության վարկանիշին, ձեզ վստահեցնում եմ, այդ ժամանակ Իսրայել պետությունը օրինակ կարող է լուրջ խնդիրներ ունենա։ Ձեզ վստահեցնում եմ։ Հաշվի առնելով, որ որքան էլ որ գովազդված է Իսրայելի ռազմաարդյունաբերական համալիրը, բայց տարատեսակ եւ հոբ եւ հակահրթիռային պաշտպանության միջոցներ եւ այդ երկաթյա գմբեթի հետ կապված շատ ատրիբուտներ եւ հետախուզական տվյալներ տիեզերանավերից տրվում է ԱՄՆ-ի կողմից։ Այդ չեմ ասում գումարները։ Այսինքն մենք արձանագրենք, որ այնպես չի, որ Իսրայելը, եթե որոշեց, որ ԱՄՆ-ում այսպես լինի, այո, ինչ որ ժամանակ, եթե շահերի համադրում կար, Իսրայելը կարող էր հետամուտ լինել լոբինգ անելով նախագահի շրջապատում գտնվող ազգությամբ հրեա եւ այլը մարդկանց միջոցով ինչ որ բաներ անել, բայց երբ որ հակադրությունը բացահայտ, այսինքն շահերին ուղղակիորեն ԱՄՆ շահերին հարվածում է, իսկ հիմա հարվածում է, չէ՞։
Դու այդ հակադրության ժամանակ ճնշման ժամանակ առաջանալու է ԱՄՆ-ի կողմից Իսրայելի ճնշման ժամանակ հակազդեցություն, հակաճնշում է առաջանալու։ Եվ այդ ժամանակ էլ պարզ չի ԱՄՆ-ն է տուժելու թե Իսրայելը։ Ես վստահաբար ասում եմ Իսրայելը տուժելու է։ Եվ սա ինչի համար եմ ասում։ Տրամպի մաշկ իրեն շատ մոտ է, չէ՞։ Ինչքան էլ կոմպրոմատ լինի, ինքը հասկանում է, որ եթե նոյեմբերին ինքը պարտվում է գլոբալիստներին կոնգրեսի միջանկյալ ընտրություններում, եւ ոչ միայն ինքն է հասկանում է այն էլիտան, որի ներկայացուցիչն է Տրամպը։ Եթե ինքը պարտվում է երկրում հաջորդ օրից կարող է սկսել իմպիչմենտի ամստարության գործընթաց։ Պարզ եմ ասում։ Դու այդ առումով հիմա ինչա Տրամպը բապ դե անի, ասի հա շատ էլ ինձ ճնշում են ինչ-որ կոմպրոմատով, ասելու արհեստական բանականությունն է ստեղծած։ Իդեպ ընտրությունների դեմոկրատների ժամանակ, երբ որ մահացած մարդիկ են քվեարկել 100,000-ներով, կեղծիքներ ա եղել, սա ինչի համար էր ասում։ Իդեպ ասեմ ձեզ։ Սա հողեր նախապատրաստում, որ նոյեմբերի նույնիսկ եթե տեսականորեն ենք նայում, ընտրությունները այնպես լինեն, որը բարեհաջող ելք չունենա հանրապետականի համար, ապա հաղթելու է ոչ թե հանրապետականը, այլ ով նկարիչը, որը կատարել է ում ցուցմունքը հանրապետականի առաջնորդի։